Տեղում տեղեկանալով Բրյուսովի անվան համալսարանի 75-ամյա հոբելյանի մասին, Գագիկ Ծառուկյանը հաճելի անակնկալ մատուցեց ինչպես բուհի պրոֆեսորադասախոսական կազմին, այնպես էլ ուսանողությանը. 10 միլիոն դրամ տրամադրվեց երկարամյա դասախոսական գործունեություն ծավալած դասախոսներին հատկացնելու և ևս 10 միլիոն դրամ լավագույն առաջադիմությամբ ուսանողների վարձավճարները վճարելու համար։ Քանի որ ես իմացա, որ այս տարի նշվելու է համալսարանի 75-ամյակը, ուզում եմ այդ օրվա կապակցությամբ 75-ամյակին ես չգիտեմ, Հայաստանում կլնեմ, Հայաստանում չեմ լի գործողումների, բայց իմ կողմից ես ուզում եմ ասել, թե հատկացնել 10 միլիոն դրամ, որ կարողանա որ այդ գումարը օգտագործվի հիմնադիրների այն դասախոսական կազմին, ովքեր վաղուց են աշխատում, ովքեր որ դրա կարիք ունեն, մարդը կարիք ունի ուշադրության և իր արածի գնահատականի։ Որ այդ գումարը, պարոն Զոլյան, բաժանվի դասախոսական կազմին այն մարդկանց, ովքեր որ արժանի են, որտեղ այսօր դասախոսական կազմը իրոք մեծ աշխատանք է կատարում։ Մեծ աշխատանք է կատարում երեխաներին դաստիարակելու, պատրաստելու, իրեն գիտելիքները փոխարինելու։ Դա մեծ աշխատանք է, որ ամեն մարդ պետք է կարողանա գնահատել։ Մյուսը նույնպես ես 10 միլիոն հատկացնում եմ ուսանողներին, այն ուսանողներին, ովքեր պատրաստ են սովորելու, բայց ընտանեկան պայմաններից ելնելով, որ նա իր ուսումը բարձր թողի։ Դա էլ ուսանողական խորհուրդը թող լիարժեք, առանց ծանոթ բարեկամի, առանց կուսակցական նպատակներ, լիարժեք համարժեք, իրենց խղճի առաջ ճիշտ որոշում կայացնեն, ճիշտ բաժանում անեն այն ուսանողներին, ովքեր դա կարիք ունեն, ովքեր պիտանի մարդ են դառնալու մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ապագայի համար։